Ողջույն, ամերիկյան և միջազգային նորությունները կրկին AMJ News-ի եթերում են։ Ամենավերջին և կարևոր իրադարձությունները Լոս Անջելեսից ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտենք։ Փլուզում Հյուսիսային Քերոլայնայում, Քենթակիում նավը խորտակվել է, ոստիկանները հարկադրանքով բացեցին Բաղրամյան պողոտան, արտագաղթի ծավալներն աճում են, այսօր դաժան սպանություն է տեղի ունեցել Երևանի նոր Արեշ թաղամասում, իսկ այժմ առավել հանգամանալից։ Ամերիկացի Հանրապետական սենատոր Ջան Մքեյնը նախագահ Օբամային կոչի արել վերանայել 2017 թվականին Աֆղանստանից ամերիկյան զորքերը ամբողջովին դուրս բերելու որոշումը։ Մքեյնի խոսքով զորքերի դուրս բերումը կարող է վտանգել գոյություն ունեցող ձեռքբերումները և հարվածի տակ դնել անվտանգությունը։ Ելույթ ունենալով Աֆղանստանում սենատորը ընդգծել է, որ երկրում միայն մոտ 1000 ամերիկացի զինծառայող թողնելու Օբամայի որոշումը թելադրված է բացառապես օրացուցային ծրագրով և հաշվի չի առնված երկրում գործերի իրական դրությունը։ Անցյալ տարվա վերջին Աֆղանստանը գործնականում լքեց ՆԱՏՕ-ի ողջ կոնտինգենտը, ինչը ավելի վաղ պնդել էր Աֆղանստանի նախագահ Համիդ Քարզայը։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Հիլարի Քլինթոնը մեղադրել է Չինաստանին հսկայական քանակի կառավարական տեղեկություններ և կոմերցիոն գաղտնիքներ գողանալու համար։ Նրանք փորձում են ամեն ինչ ոչնչացնել Ամերիկայում։ Մենք պետք է զգոն լինենք, Չինաստանի ռազմական ուժը աճում է մեծ արագությամբ, շաբաթօրը իր ելույթում հայտարարել է Քլինթոնը։ Տեղեկատվության անվտանգության պահպանումը Վաշինգտոնի և Պեկինի հարաբերություններում խնդրահարույց հարցերից մեկն է։ Միացյալ Նահանգները մշտապես մեղադրում է Չինաստանին հակառային հարձակումների համար, իսկ Չինաստանը հերքում է դրանք։ FBI-ը պատրաստ է 4.2 միլիոն դոլար վճարել 5 ցանցայինների մասին տեղեկատվության դիմաց, որոնց թվում են նաև երկու ռուսներ։ Հսկայական գումար 3 միլիոն դոլար կվճարվի Եվգենի Բոգաչովի գտնվելու վայրի մասին տեղեկատվության դիմաց, ով մեղադրվում է ավելի քան 1 միլիոն համակարգիչներ վարակած բոտնետի ստեղծման մեջ։ Հատկապես վտանգավորների հնգյակում են նաև Նիկոլայե Պոպեսկոն 1 միլիոն դոլար պարգևավճար, Ալեքսեյ Բիլանը, Պետերիս Սախուրովսը, Շայլս Կումար Ջայնը։ Ցանցահենները մասնակցել են վնասակար ծրագրային ապահովումների ստեղծմանը, կեղծ համացանցային աճուրդներին, վիրուսային ծրագրերի ստեղծմանը, որոնց շնորհիվ նրանք շորթել են օգտատերերի գումարները։ Ամերիկացիները նշել են անկախության օրը։ Դիտենք։ Հունիսի 4-ին ամերիկացիները նշել են անկախության տոնը, ինչպես միշտ մեծ թափով և ճոխ միջոցառումներով։ Վաշինգտոնում առավոտյան Սահմանադրության ավենյուով կայացել է ոստիկանների և զինվորականների ավանդական շքերթը։ Ֆիլադելֆիայում թատերականացված երթ է կայացել այն շենքի մոտ, որտեղ 1776 թվականի հուլիսի 4-ին ստորագրվել էր անկախության հռչակագիրը։ Նյու Յորքում տոնական միջոցառումներին մասնակցել է Արագաստային Հերմոնիա Ֆրեգատը, ֆրանսիացիների կողմից կառուցված Դուքս Լաֆայետի նավի կրկնօրինակը Նյու Յորքի նավահանգստում խարիս խերնետել հուլիսի 1-ին։ Երեկոյան Վաշինգտոնում ազգային զբոսայգում հավաքվածների առջև ելույթ են ունեցել Բերի Մենիլոն և հայտնի երաժիշտներ։ Տոնական օրն ավարտվել է 20 րոպե տևած հրավառությամբ, որը Միացյալ Նահանգների երկինքը լուսավորել է ծիածանի բոլոր գույներով։ Իրավապահ մարմինները ձերբակալել են 55-ամյա Բրայան Դաչերին, ով հայտարարել է, որ պատրաստ է սպանել նախագահ Բարակ Օբամային, երբ պետության ղեկավարը կժամանի Ուիսկանսին։ Բրայան Դաչերը Լակրոսի գրադարանի աշխատակցին հայտնել է, որ եթե իրեն հաջողվի մոտենալ բռնապետին, ապա կկրակի նրա վրա։ Ավելի վաղ Դաչերը Facebook-ի իր էջում գրել է, որ նախագահ Օբամային սպանելը յուրաքանչյուր ամերիկացու սահմանադրական պարտքն է։ Առաջին հարցաքննության ժամանակ կալանավորվածը հայտարարել է, որ չի հրաժարվում իր խոսքերից և իսկապես պատրաստ է եղել առաջին իսկ հնարավորության դեպքում սպանել նախագահին։ Լուիզիանա նահանգի հյուրանոցային համալիրի տարածքում կայծակի հարվածից 6 մարդ է տուժել, ինչպես տեղեկացնում է Associated Press-ը, նրանք բոլորը հիվանդանոց են տեղափոխվել։ Բարեբախտաբար նրանք ողջ են մնացել, ասել է տեղի ոստիկանության շերիֆ Ռանի Ռիչարդսոնը։ Նրա խոսքով մարդիկ անկախության տոնի կապակցությամբ քաղաքից դուրս պիկնիկ էին կազմակերպել, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Փլուզում Նորթ Քերոլայնայում, դիտենք։
Առնվազն 23 մարդ է մարմնական տարբերաստիճանի վնասվածքներ ստացել North Carolina Implosion-ի հետևանքով։ 14 մարդու տեղափոխել են հիվանդանոց, երբ ծովափին փլուզվել է փայտե տան պատշգամբը։ Դեպքը տեղի ունեցել Emerald Isle քաղաքում։ Մեծ ընտանիքը հավաքվել է պատշգամբում ընտանեկան լուսանկարանելու, սակայն փայտե կառույցը փլվել է եւ մարդիկ մոտ 12 ոտնաչափ ընկել են ցած։ Տեղական իշխանությունների փոխանցումը Վիրավորների 4-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Խոսքը զմրուխտե կղզում գտնվող և օվկիանոսի տեսարանով մեկ հարկանի շենքի փայտե պատշգամբի մասին է։ Դեպքի վայր փրկարարներ և ոստիկաններ են ժամանել։ Վիրավորներին ստիպված են եղել հիվանդանոց տեղափոխել 96 կիլոմետր հեռավորության վրա։ Ավելի ուշ վիրավորներից մեկին ուղաթիռով տեղափոխել են Նյու Հանովերի բժշկական կենտրոն։ Փրկարարները հետաքննում են պատշգամբի փլուզման հանգամանքները։ Վարկածներից մեկով փայտե կոնստրուկցիան փլվել է խոնավության հետևանքով։ Պատշգամբը չի դիմացել այդքան մարդկանց ծանրությանը։ Emerald Isle-ը Croatian ազգային արգելոցի մոտ գտնվող քաղաք է 3,700 բնակչությամբ։ Այն հանգստի հայտնի վայր է համարվում։ Գովազդային պաստառով Piper PA-18 ինքնաթիռը հարկադիր վայրեջք է կատարել ծովափին Սան Դիեգոյի և Լոս Անջելեսի միջև գտնվող Կարլսբադ քաղաքի մոտ։ Քաղաքային իշխանությունների տվյալներով կոշտ վայրեջքի հետևանքով օդաչուն չի տուժել, սակայն վիրավորվել է մի դեռահաս, որն այդ պահին գտնվել է ծովափին։ Նրան տեղափոխել են հիվանդանոց, օդանավը ջրից դուրս են բերել առափնյա ծառայության Chevrolet Tahoe մեքենայով քարշակելով։ Նշենք, որ նախորդին Մայամիում ջուրն էր ընկել մեկ այլ ինքնաթիռ, իսկ Թեքսասում երկու մարդ է զոհվել ինքնաթիռի վթարի հետևանքով։ Կալիֆոռնիայի Մանթիկա քաղաքի առանձնատներից մեկի բակում պայթուն է եղել։ Մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել 15-ից 18 տարեկան 6 դեռահասներ։ Նրանցից 5-ին տեղափոխել են հիվանդանոց, 2-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ոստիկանության փոխանցման բակում տոն է եղել և ցանկապատի մյուս կողմից ինչ-որ պայթուցիկ զարքեր նետել։ Իրավապահները պարզում են դեպքի հանգամանքները։ Իսկ Հալիստեր քաղաքում հրավառությունը հրդեհի պատճառ է դարձել։ Վիրավորվել է 5 մարդ, հրդեհվել են նաև մի քանի շինություններ։ Ըստ ականատեսների, մի տղամարդ լիցքավորել է ինքնաշեն սարքը և հրավառության նյութը նետել ուղիղ բազմության մեջ։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց։ Մի երեխայի վիճակը ծայրահեղ ծանր է, եւս մեկը ոտքի կոտրվածք է ստացել։ Ձերբակալվել է 35-ամյա տղամարդ։ Ըստ ոստիկանության հրդեհվել է 3 միլիոն դոլարի շինություն, 4 հրշեջներ ծխահարվել են եւ տեղափոխվել հիվանդանոց։ Angeles ազգային արգելոցում Lacaniada Flint Ridge-ից հյուսիս ընկած հատվածում անհետ կորած ճանապարհորդին գտել և ուղաթիռով տեղափոխել են։ Crescenta Valley Sheriff-ի գրասենյակի փոխանցումը նա ահազանգել է իջ կորելու մասին և մեկ ժամ անց փրկարարներն հայտնաբերել են նրա գտնվելու վայրը։ Լեյտենանտ Դակ Մոհրովի խոսքով փրկարարական ծառայությունը ուղաթիռ է ուղարկել, որն էլ դուրս է բերել 60-ամյա տղամարդուն։ Բարեբախտաբար նա անվնաս է եղել։ Տուժածի ինքնությունը չի հաղորդվում։ Փրկարարները պարզում են նրա հետ կատարվածի հանգամանքները։ Քենտակիում նավը խորտակվել է, դիտենք մանրամասները։ Քենտակի նահանգում Օհայո գետի վրա նավակը բախվել է շինարարական լաստանավին։ Դեպքը տեղի ունեցել Լուիվիլ քաղաքից ոչ հեռու։ Նավակը շրջվել է, ինչի արդյունքում 2 մարդ է մահացել, 3 մարդ անհետ կորած է համարվում։ Ականատեսների վկայությամբ մարդիկ ջուրն են ընկել, երբ նավակը բախվել է հեռավարության տեխնիկայով լաստանավին և պայթել։ Նավակում գտնվող 9 անձանցից փրկարարները հասցրել են դուրս բերել 4 հոգու, 3-ը փրկարարական բաճկոններով երեխաներ են։ Հունիսի 4-ի տոնը նշելիս ուղևորները հրավառություն են դիտել, ինչն էլ բախման և նավի խորտակման պատճառ է դարձել։ Տեղական իշխանությունների փոխանցումը հրավառության հետ անզգուշ վարվելու հետևանքով զոհվել են 52-ամյա Դանալ Սուինին և 14-ամյա Մարկ Սուինի կրտսերը։ 3 անհետ կորածներին որոնելու համար փրկարարներն արդեն երկրորդ օրը գործողություն են իրականացնում ուղաթիռներով և նավակներով։ Նշվում է, որ ուժեղ հոսանքի և գետի հատակին հսկայական քանակությամբ շինախպի պատճառով փրկարարները ստիպված են եղել դադարեցնել փրկարարական գործողությունը։ Անհետ կորածներից 2-ը կանայք են, 1-ը տղամարդ է։ Փրկարարները մտավախություն ունեն, որ հոսանքը կարող է նրանց հեռուն քշած լինել։
դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային կարճ ընդմիջումից հետո։ Հապքին Շամիր Անգոլան, պրոֆեսիոնալ փաստաբանների թիմ, որն իր 45 տարիների գործունեության ընթացքում բարել է հազարավոր գործեր։ Նրանք օգնել և շարնակում են օգնել Քալիֆոռնիայի հայ համայնքին գաղթականական ամենադժվարին խնդիրների լուծումը գտնելու հարցում։ 2014 թվականի նոյեմբերի 20-ին նախագահ Օբամայի հայտարարած գաղթականության վերաբերյալ նոր օրենքը խափանված է։ Ժամանակն է Միացյալ Նահանգներում ձեր կեցությունը օրինականացնելու համար լուրջ ուղիներ փնտրելու և գտնելու։ Զանգարեք այս փաստաբաններին ձեր էկրաններին հայտնված հեռախոսահամարով և նրանք ճիշտ ուղի ցույց կտան։ Անվճար խորհրդակցություն և բարձրակարգ սպասարկում։ Ուշադրություն, armenianbd.com բիզնես կենտրոնը մեծ ուրախությամբ ներկայացնում է նոր բաժին մեր սիրելի հայերի համար։ foodonarmenianbd.com կայքեջը կօգնի ձեզ լուծել բազմաթիվ հարցեր ու խնդիրներ։ foodonarmenianbd.com ինտերնետային կայքում ընտրեք ձեզ անհրաժեշտ սնունդը՝ մթերք, կաթնամթերք կամ պատրաստի ճաշատեսակներ, հայկական խորովածից մինչև օրգանիկ աղցաններ։ Այնուհետև զանգահարեք 818-551-1234 և մենք սիրով կարակենք այն։ Մի վատնեք ձեր ժամանակը խցանումների մեջ կամ խանութների հերթերում։ foodonarmenianbd.com Ձեր ընտանիքի ցանկալի բարեկամ, յուրաքանչյուր ամսվա զեղչերը կգտնեք Armenian Tertu. Welcome to Cars 911, where we are getting ready for our 2015 specials. Stop by to learn about our new Easy Financing program, which provides a wide range of lenders to help ease your financing process. Whether you have good credit or bad credit, Cars 911 is ready to serve all your needs. Don't hesitate, your job is your credit. Stop by at Cars 911 or check us out online at www.cars911.com. With over 350 late model pre-owned vehicles in stock, you're guaranteed to find the right car for you. We never say no to anyone. Cars 911, a place where you could walk in and drive out with your dream car. Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Kasparian Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Kasparian Law Group-ին։ AMG-ի հեռուստալիքի եթերը կարող եք դիտել անվճար KXLA44.10 ազատ ալիքով, տեղադրելով ալեհավաք։ Կդիտեք Լոս Անջելեսում, Սան Բերնարդինոյում, Օրենջ Քաունթիում, Ակսնարդում, Ռիվերսայդում։ Նշենք, որ մենք արդեն եթերում ենք նաև Ֆրեսնոյում, կենտրոնական Քալիֆոռնիայի տարածքում, KBID 31.5 ազատ ալիքով։ Այն անվճար ալիք է թվային ալեհավակների համար։ Կարող եք միացնել սովորական ալեհավակով։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։